Են որ կաթը դուք ծծեցիք, Են որ մերը ձեզ բերեց, Են որ ձեռքը ձեզ գրկեց, Են որ բերանը ձեզ օրհնեց, Որ դուք ես հոգին ունենաք, Ես սիրտը ձեր միջում նլի, Ես հրաշքը դուք աշխարին ցույց տաք. Ժամանակների պատմության ընթացքի մեջ ծնվեց ու զորացավ մի ազգ, որ իրեն հայ կոչեց. Բարձրյալն այդ ազգին տվեց աչք, բայց չասաց միայն երկինքն է իր. Ձեռքեր տվեց, բայց չասաց ձեռքերդ միայն երկինք կարկառիր և ինձ երկրպագիր. Սիրտ տվեց, բայց չասաց միայն սիրո համար տրոփիր. Բարձրաձայն չասաց, ու մենք չզգացինք, որ աչքը նաև թշնամուն նայելու համար է, ձեռքը հարվածելու և պաշտպանելու համար է, սիրտը վտանգը զգալու և ընդվզելու համար է. Մենք սիրեցինք և արարեցինք, մեզ կոտորեցին և մեր արարածը խլեցին. Մենք գթություն աղերսեցինք, բայց մեզ վրա ծիծաղեցին. Տեղ-տեղ ըմբոստացանք, տեղ-տեղ կոտորվեցինք, սպանելու փոխարեն լաց եղանք ու անիծեցինք, մեր հայրենիքի սահմանները շրթունքներով գծեցինք. Բանակը, որ մեզ պիտի պահպաներ, երկերով ու բանաստեղծական տողերով ստեղծեցինք. Ինչեր ասես, որ չարեցինք ու հայտնվեցինք 20-րդ դարավերջին. Աստված ողորմած գտնվեց մեր հանդեպ, և մեզ ևս մեկ հնարավորություն տվեց, վերջին հնարավորությունը. 21-րդ դար մտնելու մեր արած չարածը գնահատած վերաիմաստավորած, սա է ճշմարտությունը։ Միջուկային ռումբերի այս դարում մենք ստիպված էինք սկսելու մեր պապերի ժանգոտած մոսիներով, և սկսեցինք։ Կուշտ աշխարի մարդիկ կմծիծաղով վերաբերվեցին մեր ընդվզմանը, մեր դեսիս դենիս թրցրած պատարոտված զինվորական հակուկապին, մեր քերիներով, միայնակ գայլերով, արջերով, օրողբերներով, դիավոլներով, դևերով կազմված մարտական ջոկատների հերոսամարտերը նրանց համար մանկական կռիվ-կռիվ խաղն էր։ Մենք դրսերից եկող քչփչոցները չլսեցինք, ինքներս մեր յուղի մեջ տապակվեցինք ու շարունակեցինք համառորեն պեղել մեր ազգային արժանապատվության ակունքները, և զինվեցինք մեր ազգային արժանապատվության գերհզոր զինանոցից։ Մեր աչքը տեսավ թշնամուն, մեր ձեռքը հասավ զենքին, սիրտը զգաց վտանգը։ Սկսվեց այն, ինչը վաղուց պետք է ավարտված լիներ, ազգային ազատագրական շարժումը։ Արցախահայությունն ազդարարեց ազատ ապրելու իր բնականոն իրավունքը, այդ ինքնաբուխ մղումի դեմ ելան խորհրդային բանակը, թուրքական բռնատնչությունը և սեփական շահերով տարված աշխարի անտարբերությունը։ Պատժիչ մեքենան գործեց հմտորեն ու հետևողական։ Սադրանքներ, բռնություններ, տեղահանություններ, ամեն ինչ արվեց, որ ճնշվի ժողովրդի ազատատենչ ոգին։ Խորհրդային քաղաքագետների դավերը դահլիճներից ռազմադաշտ տեղափոխվեցին։ Կոլցո տխրահարճակ օպերացիան միտում ուներ վերջ դնելու Ղարաբաղի ազատագրության խնդրին։ Ժողովուրդը ահաբեկված էր, հայ քաղաքական ուժերը անընդհատ կավության նոխազ էին փնտրում և գտնում էին, ավելի հաճախ դրանք մարտադաշտերում զոհվող, դեռևս արդեն զոհված տղերքն էին։ Սեփական անկարողության հրեշը, որ դարերի վեր իր երախում էր պահել հայ ժողովրդին, հարություն էր առնում։ Վախ ոսոխի նկատմամբ, վախ անորոշության հանդեպ, դասալիքներ, պատեհապաշտներ, խուճապարաժներ, ամենաահավորն ինչ խոսք հավատի կորուստներ։ Միթե հայ ժողովուրդը հերթական անգամ իր պայքարն ավարտելու էր ողբասաստությամբ, միթե կորցնելու էր վերջին հնարավորությունը, ահա այս իրավիճակում բարեբախտաբար գտնվեցին հայորդիներ, ովքեր ուժ ու վստահություն ներշնչեցին ողջ ժողովրդին։ Կարևոր չէ, թե ովքեր էին նրանք, անուններ դասակարգելը պատմության մենաշնորհն է։ Կարևորը շրջադարձն էր, ոգու, հավատի, արժանապատվության շրջադարձը, որ արտահայտվեց մեկ անվամբ՝ երկրապահ։
Ո՞վ է երկրապահը։ Երկրապահը նա է, ով բնազդով է զգում իր երկրին սպառնացող վտանգը, և մինչ երկրի ճակատագիրն ուսած պարոնները ժողովներ են գումարում, հայտնվում է այդ վտանգի դեմ հանդիման։ Երկրապահը կռվում է զենքով, հաղթում է ոգով և սրբանում է արյամբ։ Երկրապահը պարտության մասին չի մտածում, նույնիսկ պարտվելուց հետո։ Երկրապահը այն խենթն է, որին ապավինում են բոլոր խելոքները։ Երկրապահը չի ճառում ազգային արժանապատվությունից, կերտում է այն։ Երկրապահը վախենում է միայն մի բանից՝ յուրայինների անտարբերությունից։ Ապաքինվեց ժողովրդի վիրավոր հավատը։ Կոլցո տխրահարչակ օպերացիան պատմության մեջ հենց այդ անունով էլ մտավ ու մնաց՝ տխրահարչակ։ Երկրապահները կռվում էին, իսկ թիկունքում, ժողովրդի ծոցում, նրա տենչերից ծնվում էր հայ ժողովրդի նոր հրաշամանուկը, հայոց ազգային բանակը։ Այս նոր Սասունցի Դավիթը հայ ժողովրդի երազանքների բանակն էր, էպոսն իրականություն էր դառնում, շատերի կողմից չգիտակցված, քաղաքական չարչարկումների թիրախ դարձած, բայց անթաքույց իրականություն։ Ըստ էության, ազգային ազատագրական պայքարը նոր փուլ էր թևակոխում։ 1992 թվականի մայիսի 9-ը նշանավորեց այդ փուլը։ Շուշին, հայ ժողովրդի հոգու մայրաքաղաքը, ազատագրվեց դարավոր ստրկությունից։ Արդեն պաշտպանության նախարար, զորահրամանատար Վազգեն Սարգսյանը խորհրդարանում ավետեց Շուշիի ազատագրման լուրը։ Ինչ ցնծություն! Ծափահարում էին հոտնկայս բոլորը։ Շուշին ենթադրում էր քաղաքական ուժերի համախմբում ու մերցեցում։ Ցնծության այդ մթնոլորտում նախարարը, ասես կանխազգալով վտանգը, հայտարարեց, որ Շուշին համաժողովրդական նվաճում է և հաղթանակի դափնին տրվում է միմիայն հայ ժողովրդին։ Շուշին շրջադարձ էր, այո, բայց հաղթանակը հաստատում են նոր հաղթանակներով և ոչ թե ինքնագողության թմբիրին տրվելով։ Նախարարի մտավախությունը անհիմն չէր, սկսվեց Շուշիի հաղթանակին տիրանալու մի անիմաստ ու ազգակործան մրցարշավ։ Որոշ քաղաքական կուսակցություններ Շուշին վերականգնելու ծրագրեր առաջարկելու փոխարեն յուրայինների ցապշտակելու խղճահարույց ծրագրեր էին որոշում ու վայելում թշնամու լուռ կաջալերանք։ Մեր սնապարությունն ու անհամաձայնությունը լիցք վճարականություն հաղորդեց Ադրբեջանին, և ոսոխն էլ որոշեց միանալ Շուշին սեփականացնելու հայկական մրցարշավին։ Սա կատակ չէ, դառը ճշմարտություն է, որի ցավալի պտուղները շատ շուտ պիտի վայելեինք։ Թշնամին նոր հարձակում սկսեց Արցախի դեմ և հաջողությամբ այն զարգացրեց։ Արցախը հայտնվեց արհավիրքների շեմին։ Կտրուկ, վճռական շրջադարձ էր պետք։ Ամեն ինչ այսպես սկսվեց։ Կոչ հայելով իմ զինակից ընկերներին, հայկական բանակի բոլոր մարդիկներին, անկախ ամեն տեսակ քաղաքական հոսանքների, քաղաքական խաղերի, դուք հայոց բանակի զինվորներ եք, դուք պարտավոր եք պաշտպանելու հայ ժողովրդին, հայ ժողովրդի սահմանները, հայ ժողովրդի անձեռն մխելիությունը։ Քաղաքական հոսանքները կգան և կգնան, գործ չունեք ոչ մի քաղաքական հոսանքի հետ, դա կարող է կործանման տանել մեզ։ Եթե զինվորները խառնվեցին քաղաքականության, մենք դրա արդեն արդյունքը տեսել ենք, երկիրը կործանվի։ Խնդրել եմ և խնդրելով պահանջում եմ, հեռու մնացեք քաղաքականությունից, հեռու մնացեք որևէ տեսակ քաղաքական հոսանքի կուսակցության անդամ դառնալուց։ Իսկ ովքեր օրինավոր կանոնավոր բանակի մեջ կմտցնենք, փորձենք կուսակցականություն մտցնել, գաղափարախոսություն տանել, ուղղակի պիտի դրանք պաշտպանեն որպես դավաճաններ համապատասխան քրեական օրենսգրքի։ Բոլոր կամավորականներին, իմ հրաշալի ընկերներին խնդրում եմ, թշնամուն թողած, իրական թշնամուն թողած ձեր մեջ, ձեր կողքին, ձեր եղբայրների, ազգակիցների մեջ դավաճաններ մի փնտրեք։ Եվ եթե համաձայն եք ինձ հետ, վաղը չէ մյուս օրը, ընդամենը վաղը չէ մյուս օրը, յուրաքանչյուր շրջանից, Հայաստանը 36 թե քանի շրջան ունի չգիտեմ, և յուրաքանչյուր քաղաքի յուրաքանչյուր շրջանից, եթե ընդամենը 10-15 տղա գա, մենք կունենանք 500 հոգանոց, ես խնդրում եմ ճիշտ հասկանաք, կարելի է հավաքել 10 հազարներ, ես ուզում եմ 500 հոգանոց մահապարտների մի զորագունդ,
այդ զորակոնդը պիտի կրվի ամենավտանգավոր տեղում, որտեղ ապրել մեռնելու հավանականությունը 50%-50%-ի նկատմամբ է։ Վաղը չէ մյուս օրը, յուրաքանչյուր շրջանից 10-15-ական հոգի միասին գնալու ենք կրվելու ամենաբարդ հատվածում, ու մենք հաղթելու ենք։ Որովհետև իրականում ոչինչ չի պատահել, որովհետև իրականում թշնամին նույն թշնամին է, որ ձեր առաջ փախչում էր, եւ մենք էլ նույն մենք ենք։ Ուղղակի խաթարվել է մեր հավատը մեր ուժերի նկատմամբ։ Հիմա հարկավոր է եւս մի հարված, հարկավոր է եւս մի արտնացում, այսպես ցնցում։ Եթե ցնցում մենք պիտի անենք դարձյալ հին տղաներով, որպեսզի մեր բանակը մեզանից ոչևորվի։ Յուրաքանչյուր շրջանից 10-15-ական հոգի, հին տղաներից, փորձառուներից, մահապարտներից, որոնք գնալու են կրվելու են ամենադժվարին հատվածում, որտեղ նորից եմ ասում, մեռնելու և կենթանալու հավանականությունը կեսին կես է։ Վաղը չէ մյուս օրը, եթե մենք հավաքվեցինք և եթե մենք կարողացանք 500 հոգանոց այդ մահապարտների գումար տակը ստեղծել, ուրեմն մենք դեռ կանք, մենք դեռ կրվելու ենք, մենք դեռ հաղթելու ենք։ Եթե չհավաքվեցինք, այն ժամանակ ես կամանեմ, որ իսկապես իմ հրաժարական տալու ժամանակը եկել է։ Շնորհակալ եմ։ Մահապարտները։ Մահապարտներ նրանց անունը չէր, ճակատագիրներ։ Պատերազմը մահվան ճանապարհ չէր նրանց համար, արժանապատվության, անմահության ճանապարհ էր։ 1992 թվական, ամառ, Արցախը հոգևարքի մեջ էր։ Արցախից ամեն օր հուսահատական լուրեր էին հասնում Հայաստան։ Շահումյանը հայաթափ էր եղել, ընկել էր Մարտակերտը։ Արցախին անհապաղ օգնություն էր պետք։ 4 ուղղաթիռ բարբերաբար Հայաստանից Արցախ էին հասցնում սնունդ, դեղորայք ու հույս։ Նույն ուղղաթիռները Արցախից բերում էին դիակ, վիրավորներ, ուսահատություն։ Վազգեն Սարգսյանի հեռուստաելույթից հետո իրար հետևից սկսեցին Երևան ժամանել կամավորական ջոկատները, որոնք հիմնականում կազմված էին կռվի փորձ ունեցող, կռվի բովում թրծված ազատամարտիկներից։ Ըստ նախնական որոշման, յուրաքանչյուր բնակավայրից միայն 15 հոգի պիտի ընդգրկվեր մահապարտների գումարտակում։ Սահմանամերձ շրջաններից ոչ մի կամավոր չպիտի լիներ։ Հաջորդ օրը, երբ տեղի ունեցավ Վազգեն Սարգսյանի և կամավորների հանդիպումը, սրահում 500 ազատամարտիկ էր հավաքվել։ Նրանք տեղավորվեցին մայրաքաղաքային գնդի զորանոցում։ Ճիշտ է, Արցախից անդադ խնդրում էին օգնություն նարագացնել, բայց ժամանակ էր անհրաժեշտ, որ կամավորները փոխհաղորդակցվեն, միակամ, միասնական դառնան, մարտավարական փորձ ձեռք բերեն։ Տեսական պարապմունքներն անց էին կացվում մայրաքաղաքային գնդում, զորավարժությունները արմավիրի ուսումնական փորձադաշտում։ Ի վերջո 500 կամավորներից ընտրվեցին 375-ը, ստեղծվեց հրաձգային 9 դասակ, ինչպես նաև սակրավորների, ականանետային, կապի, խառը, այդ թվում հատուկ ռազմական առաջադրանք ունեցող X դասակը։ Գումարտակի կազմավորման ընդհանուր ղեկավարությունը ստանձնել էր Աստվածատուր Պետրոսյանը, հրամանատարը Հովսեփ Հովսեփյանն էր, մարտական տեղակալը Սեյրան Անթանեսյանը։ Մեկնելուն նախորդ օրը գումարտակը եռաբլուր բարձրացավ և ծաղիկներ դրեց զոհված ազատամարտիկների շիրիմներին։ Ուշ գիշերին մեր յուրաքանչյուր զոհված ընկերոջ աճյունի առաջ մենք կարկնել ենք, որ իրենց կիսատ թողած գործը անտեր չենք թողնի։ Իրենք տեսնեն, իրենք այս ամենը տեսնում են, իրենց ոչին այս ամենը զգում է, ես համոզված եմ, որ իրենք բոլորից ավելի լավ են գում տեսնում և մեր յուրաքանչյուրի անկեղծությունը իրենք ավելի են զգում։ Դուք այսօր այս հանրապետության սերուցքն եք, դուք այն մարդիկ եք, որ ամենադժվարին պահին իր վրա վերցրեց մեծ առաքելություն և ձեզանից շատ բան եք ախված։ Մոմերի լույսի ներքո հատուկ վաշտի հրամանատար Գարիկ Շարոյանը ընթերցեց երթման տեքստը։ Ես Հայաստանի Հանրապետության հավատարմչին ծառայության անցնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում Հայաստանի Հանրապետության
Հանդիսավոր երդվում եմ, հանդիսավոր երդվում եմ, անձնվիրա բարձ առայել հայրենիքիս, անձնվիրա բարձ առայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետությանը, եւ հանուններա չխնայել կյանքը, եւ հանուններա չխնայել կյանքը, ենթարկվել Հայաստանի Հանրապետության, ենթարկվել Հայաստանի Հանրապետության, Սահմանադրությանն ու օրենքներին, Սահմանադրությանն ու օրենքներին, անվերապահորեն կատարել, անվերապահորեն կատարել, հրամանատարների սրամանը, հրամանատարների սրամանը, պահպանել ռազմական գաղտնիքը, պահպանել ռազմական գաղտնիքը, ուտը դրժեմ երդումս, ուտը դրժեմ երդումս, թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ, Մահապարտները ընդմիշտ հավատարիմ մնացին իրենց երդմանը, այդ թվում և Գարիկ Շարոյանը։ Նա առաջին մահապարտներից մեկը եղավ, որ նահատակվեց Արցախյան հողում, Արցախի ազատագրության համար։ Մահապարտները ճանապարհ ընկան օգոստոսի 30-ին, առավոտյան ժամը 10-ին, սակայն լուրը նրանցից առաջ էր տեղ հասել և ընդհանուր խանդավառություն առաջացրել։ Վանք գյուղի պաշտպանները այդ նույն օրը, նույն ժամին հետևյալ ռադիոգիրն էին ստացել։ 61 կայան կենտրոնից մեր գլխավոր շտաբի կայանից հաղորդագրություն եմ ստացել, որ Վազգեն Սարգսյանը կոչով դիմել է ժողովրդին, մեր հայ ժողովրդին, 500 հոգի մահապարտներ էր խնդրել, որ հավաքվեն ու ուրախությամբ, որ մեծ արձանգանք հաստացել, եթե թե Հայաստանում, թե Սփյուռքում, հայ ժողովրդի մեջ, որ հաղորդագրության մեջ գրված էր, որ շուտով անձամբ ինքը Վազգեն Սարգսյանը 500 հոգուն կբերի, կհասցնի մեր ճակատ, մեր մոտ։ Նույնիսկ խնդացել եմ, որ հաղորդագրության մեջ գրված էր ամենամեծ սուղ պրոբլեմը այս ժամանակները, բացի զինվորից, սալարկաներ, մեկ է սիգարետը։ Գրված է, որ սալարկայով կբերի Վազգեն Սարգսյանը, սիգարետել։ Հանրապետության բոլոր մեծ ու փոքր բնակավայրերում կամավորներին աղուհացով, մրգերով էին դիմավորում, հաղթական վերադարձ մաղթում։ Շուշիում հայ կամավորները մի փոքր ավելի երկար մնացին, և դա հասկանալի էր։ Նրանք գիտեին, իրենց զինընկերները, որոնց մեծ մասը ցավոք արդեն զոհվել էին, չկային, ինչպիսի մեծ նվիրում էին ներդրել մարդասիրական միջանցքը ազատագրելու, այսինքն Արցախին կենսական օգնություն հասցնելու համար։ Լաչինի, Շուշիի համար մղված մարտերը արցախյան գոյապայքարի այն փառավոր, դեռևս չգերազանցված էջերն էին, որ մահապարտներին խանդավառեցին։ Արցախի փրկության համար ոչ թե մինչև մահ, այլ մինչև վերջնական հաղթանակ մարտնչելու կամք վճռականություններ արկեցին։ Մահապարտների գումարտակը, որ արծիվ էր վերանվանվել, Ստեփանակերտ հասավ ուշ գիշերին, բայց ոչ ոք չցանկացավ Արցախի մայրաքաղաքում երկար մնալ։ Բոլորը շտապում էին հնարավորին չափ շուտ մարտադաշտ հասնել։ Գանձասարում դրությունը երբեք այդքան ծանր չէր եղել։ Թշնամին 5 կիլոմետր շարավիղով շրջափակման օղակ էր ստեղծել, որն աստիճանաբար սեղմվում էր։ Վանք գյուղի ամեն դիրքում ընդամենը 4 կամավորական էր մնացել։ Ռազմավարական այդ կարևոր հատվածը 30 արցախցի էր պաշտպանում։ Մինչդեռ, եթե ոսոխը գրավեր Գանձասարն ու Վանքը, կտրուկ Ստեփանակերտ կմտներ ու Ղարաբաղը վերջնականապես բռնազավթման կենթարկվեր։ Ահա թե ինչու, չնայած կես գիշերն անցել էր, Գանձասարի Վանահայրը, տեր Հովանեսը չէր քնում։
ձերքի գնդացիրով հսկում էր եկեղեցու պարսպի մուտքն ու հուսահատ հայացքով արդեն դատարկվող հայրենի վանք գյուղին էր նայում։ Տեսա մի փոշու մեծ ամպին նման և մնացի զարմացած, խփել են այդ ճանապարհին, որ այդքան փոշի էր բարձրացել ինքնաթիռով կամ ինչ-որ բանով, բայց դա սա չէ, ավտոներ են գալիս, շարասյուն է ավտոների և անընդհատ գալիս են, մոտ 2-3 կիլոմետր փոշի էր բարձրանում, մենք սկզբում վախեցանք, չելնի արդեն թուրքերը Խաչենի այդ հովիտն են գրավել ու ներքևից գալիս են դեպի Գանձասար։ Տևեց դա մոտ 15-20 րոպե մինչև հասան գյուղի մեջ և ավտոները շարարվեցին մեր արդյունաբերական կոմբինատի մոտ։ Եվ ես արդեն հասկացա, որ եկել են մեզ օգնության և լացակումած աչքերով մտա եկեղեցի, աղոթեցի, փառք տվեցի Աստծուն, որ արդեն մեզ հասան օգնության։ Հասանք Վանք գյուղ, միակ շինությունը, որ կարող էր դառնալ գումարտակի շտաբ և զորանոց, դա տեղի փայտամշակման արհեստանոցն էր։ Շտաբը տեղաբաշվեց երկհարկանի շենքում, կապի հանգույցն էր անմիջապես կողքին, որը հետագայում հնարավորություն տվեց կապ ունենալ դիրքերի հետ։ Մնացած բոլոր շինությունները վերածեցինք պահեստարաների և զորանոցների։ Անմիջապես կազմակերպեցինք ճաշարանը, որտեղ զինվորները կարողացան սնվել և մի թեթև հանգստանալ։ Լուսադեմին անմիջապես ստացվեց հրաման զորքը դուրս բերել մարտական դիրքեր։ Մահապարտների արծիվ գումարտակը հիմնականում պաշտպանական գործողություններ պիտի կատարեր։ Հնարավորության դեպքում հեռացներ ոսոխի շրջափակման օղակը, ազատագրեր Վաղուհաս, Չլդրան գյուղերը։ Հայաստանցի կամավորները գիտեին, որ Ասկերանի հատվածում մարտնչում են Սերժ Սարգսյանի և Սամվել Բաբայանի ջոկատները։ Եթե թշնամին առանձին-առանձին շրջափակեր, ջլատեր Արցախի ազատագրական ուժերը, իրար միանալու, փրկվելու ոչ մի հույս չէր մնա։ Ահա թե ինչու մահապարտները չնայած չափազանց հոգնած էին, իսկույն և այդ կեսգիշերին երկու գյուղերի ուղությամբ խրամատներ փորեցին, տեղավորեցին ֆագոտներն ու դիրք մտան։ Ցավոք, նրանք ծանոթ չէին տեղանքին, հետախուզական առաջին արշավանքների ժամանակ ծանր կորուստներ ունեցան։ Այնուամենայնիվ, ոսոխը զգացել էր, որ հայկական դիրքերը զորացել են, թարմ ուժեր են ավելացել։ Հակառակորդի գրոհը սաստկացավ, ծանր հրետանի հայտնվեց, ռմբակոծությունների որոտը գիշեր ցերեկ չէր լռում, հայկական դիրքերը գնդակոծվում էին անընդհատ։ Այդ օրը կամավոր Սլավիկ Ղահրամանյանը մատիտով գրեց իր գրպանի փոքրիկ նոթատետրում. Ժամը 9:30 րոպե է, թուրքերի կողմից ոչ մի առաջխաղացում չկա, մեր տղաները կամաց-կամաց առաջ են շարժվում։ Մեզ հանձնարարված է պահել Չլդրան գյուղը, մինչև մերոնք գրավեն դիմացի բարձունքը և մենք առաջ շարժվելով միանանք նրանց։ Այսօր հիշեցի երեխաներիս, որոնց այնքան եմ կարոտել, որ կարծես թե մի քանի տարի չեմ տեսել։ Երազում կնոջս տեսա, ինչ-որ կոստյում էր փոխում։ Մի խոսքով հիշեցի բոլորին, մեկ առ մեկ, իբր արդեն վերադարձել եմ տուն և պատմում եմ ամեն ինչ։ Ցավոք, սա ազատամարտիկի վերջին գրառումն էր։ Հերթական առաջխաղացման ժամանակ թշնամու գնդակը խոցեց կուրծքը, այն էլ ճիշտ համազգեստի ծոցագրպանի մոտ։ Կապարը ծակեց ծոցատետրի կազմից շպտացող արջուկին։ Ծոցատետրի էջերը ներկվեցին արյամբ, իսկ արջուկը շարունակում էր ժպտալ։ Մի հատված Սամվել Շահմուրադյանի օրագրից, ազգային ժողովի պատգամավոր, որտեղ նա ասում էր. Վանք ենք վերադառնում երկով ու հաղթանակի համոզմունքով, այսպես Գանձասարը
ամրացնում էր մեր ոգին, ամրացնում էր այն, տղաների դեմքերը պայծառ են, մենք եղբայրներ ենք, առավոտյան 4-ին գնում ենք կռիվ, հաղթելու ենք, վաղվասի բարձունքի ճակատով կեղծ մարդ է լինելու, առավոտյան ջոկատները այդ թվում մերը հարվածելու ենք թիկունքից, վաղը մենք հաղթելու ենք, ինչ գեղեցիկ է Գանձասարի Սուրբ Հովհաննես եկեղեցին գիշերով, զինվորների հարյուրավոր մոմերով լուսավորված. Այդ օրերին ընկավ Սամվել Շահումուրադյանը, բայց նրանից 6 օր հետո մենք նորից անցանք գրոհի. Գրոհեցինք լայն ճակատով Տեր Հովհաննես քահանան առաջնորդեց հետախուզական ջոկատը, որը ձախ թևով շրջանցեց 1742 բարձունքը, դուրս եկավ թշնամու թիկունք և թակարտեց թշնամուն հետևից. Այդ ընթացքում մեզ քողարկում էր ականանետային դասակը, իսկ դիմացից Սլավիկը Վաղուհասի և Ամարասի Արթուրը ուժեղ հարվածով հրաձգային 2 վաշտով ընդհուպ մոտենում էին թշնամու խրամատներին։ Ամենակուլմինացիոնը այդ պահին տանկերի գրոհն էր։ Բոլորը սպասում էին, թե մենք տանկերով կհարվածենք հեռահար կրակով, բայց այդ օրը որոշեցի, որ տանկերը պետք է անցկացնեմ ձորերով։ Դուրս եկանք թշնամու թիկունք տանկերով։ Թշնամին չէր սպասում, որ այդ ձորերով տանկեր կանցնեն, և նույնիսկ մերոնք կարծեցին, թե թշնամու տանկերը անցել են թիկունք։ Երբ տանկ առաջին հարվածները տեղաց Սալահատակ Վաղուհասի գերեզմանոցի վերևին, բոլորը սարսափահար մեկ նայում էին մեզ հաղթանակի ոգևորությամբ, մյուս կողմից նայում էին թուրքերին, որոնք խուճապահար փախչում էին։ Եվ թշնամու ուժերը վանք Վաղուհաս ճակատում հետ քաշվեցին։ Հետ քաշվեցին և մենք մտանք Վաղուհաս։ Դա Սամվել Շահումուրադյանի երազանքի կատարումն էր։ Այսպիսով իրագործվեց այն պլանը, որի հիմնական նպատակն էր ետ մղել թշնամուն և ամրանալ Օխի լեռնանցքով, փակելով Գետավանից, Վաղուհասի բարձունքից, մինչև Չլդրան և Պողոսագոմեր ընկած տարածքը։ Սկսվեց հայոց բանակի կազմավորման և դժվարին հաղթարշավների փուլը, որը սահմանեցին կենաց մահվան կռվով մահապարտները։ Դրանից հետո նույն այդ Չլդրանի ճակատում մահապարտները 7 օր չկարողացան խրամատից դուրս գալ։ 8-րդ օրը Թալիշսի ազատամարտիկներ Սմբատն ու Հովսեփը ճարահատ ելան դիրքերից, որ մոտակա դաշտից եգիպտացորնի կնգուղ բերեն և դրանով սնվեն։ Ավաղ զոհվեցին արկի բեկորներից։ Այդ լարված օրերին մահապարտներին օգնության հասան կազակները, որոնց ջոկատում Յուլիանը աննով մի դեռատի, բայց հանդուգն աղջիկ կար։ Առաջին իսկ օրը ճակատամարտում զոհվեց կազակների ատամանի որդին։ Երբ հայրը տեսավ, թե ինչպես են որդու դիակը թիկունք տեղափոխում, մոտեցավ, բարձրացրեց անկենթան գլուխը, նայեց փակ աչքերին ու ասաց. «Ինչ հրաց, Վասյա, պատահում է»։ Ապա թափ տվեց ձեռքը ու հեռացավ։ Մահապարտների, գումարտակի ու ադրբեջանական կանոնավոր բանակի մարտերը հետզհետե դաժան անողոք էին դառնում։ Թշնամին չափազանց մեծ կորուստներ էր տալիս։ Չլդրանը, Վաղուհասը, Հարությունագոմերը մի քանի անգամ ձեռքից ձեռք անցան։ Չլդրան, ուժերը մեր շատ քիչ էին, 4 կողմից ռմբակոծում էին։ Երկրորդ օրը հակառակորդ անցավ ստեղ հարձակման։ Դրանից հետո համարյա ամեն օր, ոչ տեխնիկայով իհարկե, բայց հետևակը ամեն օր փորձում էր տարբեր ուղություններով ներխուժել Չլդրան, որովհետև եթե Չլդրանն էլ հանձնում էինք, դրանից հետո էլ տեղ չկար։ Գնայինք մինչև առաջադրումը, 5-10 հոգին էլ նշանակություններ այդ ժամանակ, բայց այս անգամ լսում ես 500 հոգի մարդ է գալի, ու 500-ից 100-ը տալիս են այս ուղության վրա։ Ու իրոք փաստորեն այդ հատվածում, այդ ժամանակը հատվածում, այդ 100 հոգին և մնացած բոլոր ջոկատներն ու վաշտերը, որ արդեն ստեղ կային, շատ մեծ դեր խաղացին։ Աստեղը դղակներ իրավում չունեին մի մետր նահանջել, նպատակը տրված է, որ արգիրվեն թշնամի անցելը, և աստեղ իսկական դժոխք եղել է, դժոխք։ Դղակները խլուտի պես աստեղը խլված էին, թաղված էին կրամատներին մեջը և թուրքի սնարյադների դագը, անընդատ, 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 միայն ազ քյուղը պաշտպանելու համար մենք դուվինք 11 զոհ, ասչիլ դրանքյում։
Ավասի, Չլդրանի, հարությունագոմերի համար մղված մարտերի ընթացքում իրենց զենքերով հակառակորդի դիրքերում մնացին արծիվ գումարտակի մի խումբ զինվորներ։ Հետագա ռազմական գործողությունների շնորհիվ հաջողվեց մարտադաշտից փոխադրել հետևյալ զինվորների դիակները առանց զենքի։ Պարոնյան Մուսայել, Գևորգյան Սամվել, Ղազարյան Սուրեն, Աթանյան Խաչիկ, Սարուխանյան Արթուր, Երիցյան Յուրա, Մամբրեյան Աշոտ, Միրզոյան Ռուբեն, Խաչատրյան Գագիկ, Հովհանեսյան Վարդան, Հարությունյան Մհեր, Սարգսյան Ալբերտ, Գրիգորյան Հրաչ, Ղահրամանյան Գրիգոր, Հակոբյան Վալերի, Ժամհարյան Արմեն։ Հաստատում եմ, Վաղուհասի ճակատի հրամանատար Ալեքսանյան Արթուր, ընդհանուր հրամանատար Պետրոսյան Ալիք, արծիվ գումարտակի հրամանատար Հովսեփյան Հովսեփ։ Հայ կամավորների ոգին ամրապնդելու, մարտունակությունը բարձրացնելու համար սեպտեմբերի 18-ին Գանձասարի եկեղեցում զանգվածային մկրտություն տեղի ունեցավ։ Երբ ուշ գիշերին մոմերի լույսի ներքո գումարտակը հավաքվեց վանքի գավիթում, պարզվեց, որ 120 ազատամարտիկ կնքված չեն։ Տեր Հովանեսը, Հովսեփ Հովսեփյանի կնքահայրությամբ, կռացավ ուշ զորություն հաղորդելու համար մեռոն կսեց նրանց ծնկներին։ Բոլորին օրհնեց ու ավարայրը վկայակոչելով հիշեցրեց, որ հայ մարտիկների հետևում Գանձասարն է, հայ մարտիկները նահանջելու տեղ չունեն։ Պարոն Աստվածատուր Պետրոսյանը անընդհատ ցանկանում էր հաշվետվություն, թե ինչ է կատարվել Վաղուհասի ուղղությամբ։ Մենք հաշվետվությունը կորցրինք, դրանից հետո ես մի հաշվետվություն ուղարկեցի, դա ընդամենը մի բանաստեղծություն էր, և այդ բանաստեղծությունը որպես լավագույն հաշվետվություն մինչև այսօր պաշտպանվում է պարոն Պետրոսյանի անձնական արխիվում։ Ընդամենը մի բանաստեղծություն էր մեր վկան, ցոլած վերջին շողնարևի Գանձասարի խաչնի վեր, վանքի բակում լուր շարվեցին հայորդիներն անվեհեր, քանիսն ընկան այս տասնորում, բայց դեռ շատ ենք, բայց դեռ կանք, մեր արցունքն է անտես ծորում, արցունքի մեջ ող ու շատ։ Տղերք, վաղվա ահեղ մարտում ձեզ աչն Աստծո պահապան, գումարտակին օրհնեց մտնում ինքը զինվոր քահանան, թե մենք ծեքին ինչեր արինք, ես չեմ պատմի ոչ մի բան, հարցում արեք Գանձասարին, նա է միակ մեր վկան։ Հենց հաջորդ օրվանից մահապարտներն անցան վճռական գրոհի։ Նրանք ճիշտ է դաժան մարտերով, զգալի կորուստներով, բայց այնուամենայնիվ հակառակորդից խլեցին, ընդմիշտ ազատագրեցին Չլդրանը, Վաղուհասը, հարությունագոմերը, ապահովեցին ռազմավարական նշանակություն ունեցող Սարսանգի ջրամբարի անվտանգությունը։ Բացի դրանից, վանքն իր անկրկնելի Գանձասարով արցախյան եզակի բնակավայրերից մեկը դարձավ, որին ոսոխի ոտք չլիպավ։ Արծիվ գումարտակի մարտական այս հաջողությունները զարգացրին Արծիվ 2-ը, Արծիվ 3-ը, Արծիվ 33-ը, հայաստանյան կամավորական մյուս ջոկատները, ընդհուպ Արցախի ամբողջական ազատագրությունը։ Մահապարտների գումարտակը, երբ Ստեփանակերտ հասավ, իր շարքերում 375 կամավոր ուներ։ Երկու ամիս անց նրանց Հայաստան բերող փոխադրամիջոցներում 83 ազատամարտիկ էր մնացել։ Մի մասը զոհվել էր, ավելի շատ վիրավորվել էին։ Եղել էին նաև դասալիքներ, ուճապարարներ, 5-6 մարդ։ Արծիվ կամավորական գումարտակը բացառիկ դեր խաղաց Արցախի ազգային ազատագրական պատերազմում։ Մահապարտները պատվով կատարեցին իրենց իրավի պատմական առաքելությունը։ Նրանք ամենաճակատագրական պահին ոչ միայն արմատական բեկում մտցրին արցախյան գոյամարտում, այլև հայ կամավորին, հայ զինվորին հավատ ներշնչեցին սեփական ուժերի հաղթանակի նկատմամբ։ Իսկ դա չափազանց կարևոր էր, դերևս ամենակարևորը։ Տղորանց թե տվի տակացրի, վայ մայրի ջան, ասում տային պարտականությունը սա է, յուք մեր հողն եք պաշտպանում, բոլոր մայրերը պիտին ձեզ կյալ պաշտպանե, ոչ թա մենակ ես, բոլորը կյալ պիտին ձեզ հտե, տենց են, պիտի ճամփեն բռնեն, ձեր ոտերը տակացնեն, ձեզ ուղարկեն, որպեսզի հողը պաշտպանեք։
ես ձեզ համոտ տենց չեմ ծնել, չեմ բերել, բայց իմ սուրտում դուք բոլորիդ իմ տղեկսը քլել, այնքան հոգածուն հետ կապված ումելալ, բար դուք հղեի քլա, ես ծեր կմակնի մտա եկեղեցին, աղոտ կրալ, գշերն էլ մոմոմ վարալ, ասամ ես տղորանցը ոչ մինի չզողվեն, սախսլմատ բոլորուկյան, եկան ստացի ծեղել ամոտան, ասմ մայրի, քո աղոտ կտասմ այդ ինչ աղոտ կար, ես սենց սեցի, սեցի բոլորու լրիվ սախսլմատ գալու եք, մեկն էլ վիրավորվելու չի, ասել եմ իր ես ճամպու դիրել, ես մտել եկեղեցի։ Մահապարտները սկիզբ էին և մնացին սկիզբ, վաղը, մյուս օրը, հազար տարի անց, եթե ոսոխը հանդգնի պղծել մեր հողը, դարձյալ նրանց դեմ կելնեն մահապարտները, նոր անուններով, նոր զենքերով և վճռականությամբ։ Մահապարտները, նրանք են ներկայի և ապագայի կամուրջը, նրանցով է բացվելու մեր օրը, այժմ և միշտ։ Մերքեմից գետավան են նայում, ու թարթարն է տես մեզ կանդում, չապարված խաչեն են աթերքի, զարդախաչն ու ձակլիկն է պրկում, դե ելեք Հայաստի սուրբ կանչով, արձվային ձեր կամքով մի շտամպար, սլացեք ճախրեցեք զորավարի դրոշով, դուք ունեք նոր կոչում մահապար։ Քահանան հաղտանդամ տես կանգնել, աչքերում աղոտք ու արև, դու մարդակն է այս կրվում հաղթել, և որ մի թող Հայազգ և իր սոր, դե ելեք Հայազգի սուրբ կանչով, արձվային ձեր կամքով մի շտամպար, սլացեք ճախրեցեք զորավարի դրոշով, դուք ունեք նոր կոչում մահապար, դուք ունեք նոր կոչում մահապար, դուք ունեք նոր կոչում մահապար։